Վրաստանում փետրվարի 22-ի լույս 3-ի գիշերը 25 մարդ է ձերբակալվել գողական աշխարհին ենթադրյալ մասնակցության համար, ըստ Թբիլիսիի ոստիկանության տնօրեն Վաժա Սիրաձեի։ Եվս 15 մարդու շուտով մեղադրանք կառաջադրվի։ Վրացական իրավապահ մարմինները հայտնել են, որ բացահայտել են արտասահմանում բնակվող օրենքով գողերի մասնակցությամբ գողական հաշվեհարդարների և վեճերի մասին տեղեկություններ։ Նրանց թվում են Սուլխան Ջափարիձեն, Տվալչերիլիձե Սուխոր մականունով և Պետրե Բաքրաձեն, Պաատա Թբիլիսկի մականունով։ Նրանք լուծում էին քաղաքացիների միջև ֆինանսական վեճերը և որոշումներ կայացնում մեկ կամ մյուս կողմի օգտին, համաձայն հանցավոր ավանդույթների։ Վաժա Սիրաձեի խոսքով հետաքննությունը նաև պարզել է, որ օրենքով գող Ռևաս Ուբիլավան Ջվարսկի մականունով իր ընտանիքի անդամների, մոր և եղբոր օգնությամբ հեռակակարգով կազմակերպել է հաշվեհարդարներ և կայացրել գողական որոշումներ։ Ոստիկանությունը ձերբակալել է նրա մորը և եղբորը։ Ձերբակալվածներին մեղադրանք է առաջադրվել գողական աշխարհին անդամակցելու, գողական աշխարհի գործունեությանը աջակցելու, գողական աշխարհի անդամի հետ կապ հաստատելու և օրենքով գող լինելու համար։ Նրանց սպառնում է մինչև 15 տարվա ազատազրկում։